Հանրապետության երկրորդ քաղաքի ավականու արտահերթ ընտրությունները նախ աչքի ընկան նախորդ ընտրությունների համեմատ գյումրեցիների ավելի բարձր ակտիվությամբ։ Գրանցված 112,236 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 47,452-ը, ինչը կազմում է ընտրողների ընդհանուր թվի 42,66%-ը, մինչդեռ նախորդ 2021 թվականի խորհրդարանական ընտրություններում ընտրողների մասնակցությունը կազմել էր 38,42%, իսկ նույն 2021 թվականի հոկտեմբերի 17-ին կայացած ավականու ընտրություններին մասնակցել էր 26,417 գյումրեցի կամ ընտրողների ընդամենը 24,14%-ը, այսինքն այս ընտրություններին նախորդ ավականու ընտրությունների համեմատ ակտիվությունը գրեթե կրկնակի էր, ինչև կանխատեսելի էր պայմանավորված ընտրությունների գերքաղաքականացվածությամբ և պայքարող ուժերի մեծ թվով։ Այնուամենայնիվ, նույնիսկ այդ կրկնակի աճով գյումրեցիների կեսից ավելին դարձյալ չգնաց քվեարկության։ Հիշեցնենք, որ 2021-ի ընտրություններում առաջին տեղը զբաղեցրեց Բալասանյան դաշինքը 14 մանդատով, քաղաքացիական պայմանագիրը ստացավ 11 մանդատ, Գյումրիի ավականին 33 հոգուց է բաղկացած, մյուս 8 մանդատները 4-2-2 համեմատությամբ իրար մեջ բաժանեցին Զարթոնք, Հանրապետական և Ապրելու երկիր կուսակցությունները։ Քաղաքացիական պայմանագիրն ու Բալասանյան դաշինքը համագործակցության հուշագիր կազմեցին, կամ ըստ էության կոալիցիա, և քաղաքապետ դարձավ Բալասանյան դաշինքի ներկայացուցիչը։ Հետագայում քաղաքացիական պայմանագիրը միակողմանիորեն խզեց հուշագիրը, հայտնի զարգացումներից հետո քաղաքը մնաց առանց քաղաքապետի, ժամանակավոր քաղաքապետ ընտրվեց Սարիկ Մինասյանը։ Բոլորովին այլ իրավիճակ էր ստեղծվել արդեն այս ընտրությունների ժամանակ։ 9 քաղաքական ուժերից 8-ը ըստ էության որպես ընդդիմադիր էին ներկայանում գործող իշխանություններին։ Ընտրությունների նախնական արդյունքները այսպիսին են։ Առաջին տեղում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է Սարիկ Մինասյանի գլխավորությամբ 17,183 քվեով։ Երկրորդ տեղում կոմունիստական կուսակցությունն է նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի գլխավորությամբ 9,727 քվեով։ Երրորդ տեղում Մեր քաղաքը կուսակցությունների դաշինքն է Մաշտուն Գրիգորյանի գլխավորությամբ 7,380 քվեով։ Իմ հզոր համայնք կուսակցությունը Ռուբեն Մխիթարյանի գլխավորությամբ 4-րդն է 3,734 ձայնով, 5-րդը Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքը 2,902 քվեով։ Մյուս 4 քաղաքական ուժերը Եվրադաշինքը, Ապրելու երկիրը, Դեմոկրատական այլընտրանքն ու Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունը չեն հաղթահարել անցողիկ շեմը, ըստ նախնական տվյալների հավանական է հավաքանու տեղերի հետևյալ բաշխումը։ Քաղաքացիական պայմանագիր 14 տեղ, Կոմունիստական կուսակցություն 8 տեղ, Մեր քաղաքը դաշինք 6 տեղ, Իմ հզոր համայնք 3 տեղ և Մայր Հայաստան 2 տեղ։ Նշենք բայց ուշագրավ մի փաստ, քաղաքացիական պայմանագիրը բարելավել է ցուցանիշները նախորդ ընտրությունների համեմատ։ 2021 թվականին քաղաքացիական պայմանագիրը, հիշեցնենք, երկրորդն էր, ստացած շուրջ 30% ձայներով, իսկ այժմ առաջինն է մոտ 36% ձայներով։ Իսկ ինչ է տալիս այդ 36%-ը։ Գոնե հայտարարությունների մակարդակում իշխանական կուսակցությանը միանալու ցանկություն ունեցողներ չկան։ Հնարավոր տարբերակները շատ են։ Նախ եւ առաջ, ընդդիմադիր ուժերի ընդհանուր հաղթանակի համար հարկավոր է երկրորդ եւ երրորդ տեղերի, այսինքն Վարդան Ղուկասյանի եւ Մաշտուն Գրիգորյանի միավորումը։ Մյուս երկուսի 4-րդ եւ 5-րդ տեղերը զբաղեցրած ուժերի միավորումը ընդհանուր ընդդիմությանը շատ ավելի կանխատեսել է, նույնիսկ արդեն ակնարկված։ Եթե երրորդ տեղը զբաղեցրած ուժը իր ձայների 15-ից բարձր տոկոսով չմիավորվի ընդդիմության մյուս հատվածին, այսինքն նաև որևէ մեկի օգտին չքվեարկի, քաղաքապետ չի ընտրվի, կնշանակվեն նոր ընտրություններ։ Նաև իշխանական ներկայացուցչի քաղաքապետ ընտրվելը չի բացառվում, եթե ընդդիմությանը չհաջողվի միավորվել ու ընտրության ժամանակ նրան նաև որոշ ընդդիմադիրներ չբավարարող ձայները տան։ Սա տեսական, բայց ոչ անիրատեսական տարբերակներից է։ Անդրադառնանք նաև Արմավիրի մարզի Փարաքար խոշորացված համայնքի ավականու արտահերթ ընտրություններին։ Նախնական արդյունքները այսպիսին են։ 20,967 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 11,526-ը, ինչը կազմում է 54,97%, այսինքն փարաքարցիները զգալիորեն ակտիվ են եղել գյումրեցիներից։ Այստեղ ավականու համար պայքարել են 3 կուսակցություններ և 1 դաշինք։ Առաջին տեղում նախնական արդյունքներով Միասնություն կուսակցությունների դաշինքն է 6,508 քվեով, որը կազմում է ձայների մոտ 56%-ը։
Երկրորդ տեղում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է 3669 ձայնով, որը կազմում է մոտ 32%։ Այս երկու ուժերն էլ կձևավորեն փառաքարի նոր ավականին։ Մյուս երկու ազգային առաջընթաց եւ կայունություն կուսակցությունները մեկական տոկոսից էլ քիչ ձայներ են հավաքել։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։